Հաշվի առնելով անցած տարի կեսերին մայրենի լեզվի իրավունքների թեմ մի շարք ընդվզումները, 1999 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ն փետրվարի 21-ը հրճակեց մայրենի լեզվի միջազգային օր իննպաստ լեզուների իրավունքների ճանաչման և գործածության աջակցման։ Օրվան ընթարաջ ռամկավար ազատական կուսակցության Շիրակի շրջանակի ներկայացուցիչների կողմից կազմակերպվել էր քրական ցերեկույթ։ Միջոցառմանը մասնակցում էր Շիրակի մարզպետը, ներկային մտավորականներ, երաժշտական, մանկավարժական, լրատվական ու այլ ոլորտներից։ Արվեստի քաղաք է, քրականության քաղաք է, մայրենի քաղաք է, ամեն մի օջախի դրոփացես, մի տաղանդ կա, մի բանաստեղծ կա, մի լավ աշակերտուհի կա, մի լավ ասմունքով երիտասարդ կա, և այլ, և այլ։ Եթե համար ամեն տարի մեր այս տոնը լինելու է ավանդական և շարունակական։ Մայրենի լեզուն անաղարտ պահելը բոլորիս պարտքն է, անկախ մեր առաջ եղած մարտահրավերներից և թա նաև պետության ուշադրության կենտրոնում է, նշեց Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը։ Այսօր մենք դաստիարակչական մեծ բացում ենք, և թերևս սրան է միտված, որ պետության մոտեցումը կարող է հավակնող թվալ։ Մենք ձեռնամուխ ենք եղել, որ մինչ 2026 թվականը Հայաստանի ամբողջ տարածքում մենք ունենանք 500 մանկապարտեզ և 300 դպրոց, որովհետև պետության զարգացման հիմքում պետք է լինի կրթությունը և որակյալ կրթությունը։ Սա է կարևոր, որ հատկապես գյուղական համայնքներում երեխաները կրթվելու, դասերակվելու հնարավորություն ունենան և ամեն ինչը սկսվի հենց վաղ տարիքից։ Այն բացը, որը միգուցե կա ընտանիքներում, պետք է դպրոցը կարողանա դրածնել։ Մեր մայրենի լեզուն մաքուր հայերեն այսօր վտանգված է, թեկուզ և մեր բառապաշար մութ գործած օտարամութ բառերի պատճառով, բայց լուծումը մեկն է կարդալ ու կրթվել հայ մեծերի թողաճառանգությամբ, որոնք երբեմն նաև համամարտկային են համարվում։ Կրթվել ու դասերակվել հայերենով պետք է սկսել հենց դպրոցներից, նշում են ներկաները։ Հայոց լեզվի անաղարտությունը։ Պահել հայոց լեզուն անաղարտ նշանակում է զրուցակից մնալ կատարյալի հետ։ Աղավաղել այդ լեզուն նշանակում է ինքը քեզ դատել։ Հիմնավոր պետական մոտեցում լինի դպրոցը վերակառուցելու։ Մոմով պետք է փնտրենք, գտնենք հայոց լեզվի մասնագետներ։ Ամեն ինչ պետք է արվի, որ դպրոց մտնի գրաբառը։ Այսօր մեր լեզուը մեզ համար սահման է և կարողանալ Ներկաների խոսքով մեզ փոխանցված ու տարերով պահպանված լեզուն պետք է պատվով պահել ու փոխանցել կալիք սերունդներին։ Իդեմս Շիրակի մարզպետի ներկաներից շատերը ստացան շնորհակալագրեր։ Շնորհակալագիր տրվեց նաև ցայք հեռուստաընկերությանը, եթերում մայրենի լեզուն անաղարտ պահելու համար։ Շնորհակալ Սա պատիվ է։ Ցայկը իր 30-ամյա գործունեության ընթացքում, ավելի քան 30-ամյա գործունեության ընթացքում, որդե գրել է մի սկզբունք, դա է պահպանել հայոց լեզուն։ Հրաչ Սահակյան, Խանհովանեսյան, այսօր։